Բարի երեկո, հորիզոնը շարունակում է աշխատանքը։ Սահմանադրության տեքստում չպետք է լինի հղում անկախության հռչակագրին, բայց որոշողը Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է։ Ազգային ժողովում լրագրողների հետ ունեցած շփազրույցի ընթացքում ասել է Նիկոլ Փաշինյանը։ Ի թիվս այլ հարցերի վարչապետը խոսել է նաև Հորադիս երազ երկաթուղային կապի սահմանազատման գործընթացի երրորդ ուժի կողմից ճանապարհ վերահսկելու մասին։ Մենք ասում ենք, որ պատրաստ ենք նույն պայմաններով, ինչ պայմաններով Իրան Իսլամական Հանրապետությունով են անցնում, նույն պայմաններով ապահովել Հայաստանի Հանրապետության տարածքով, որպեսզի ի ցույց դնենք, թե այն ընկալումը, որ մեր առաջարկած պայմանները Ադրբեջանին կարող են ընդունելի չլինել, իրականությանը չեն համապատասխանում։ Եթե նույն պայման ընդունելի է Իրանի Իսլամական Հանրապետության տարածքով անցնելու համար, ինչու պետք է ընդունելի չլինի Հայաստանի այդ հարցում դառնում նաև իրենց ձեռքին խաղակարդ ոչ մի խաղակարդ, ինչքան դա խաղակարդ է, այդտեղ որևէ այլ մեկնաբանության տեղ չկա։ Նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության 9-րդ կետում չկա մի բան, որից ենթադրվում է, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը, իրավազորությունը պիտի որևէ ձևով նսեմացվի, այնտեղ չկա մի բան, որ երրորդ ուժ պետքա մեր երկրի տարածքում ներկայություն ունենա եւ ներողություն, կասեմ հեսա, եւ այնտեղ հստակ փոխադարձության սկզբունքը արձանագրված։ Այս առաջինը վերահսկողությունը ըստ էության ինչի վերահսկողությունը, հասկանաք, շատ կարևոր է այդ հարցի պատասխանը ստանալ եւ որտեղ վերահսկողությունը, մենք այդ հարցին տվել ենք պատասխան եւ ասել ենք, որ դա կարող է լինել եւ մեր ընկալմամբ դա կարող է լինել մոնիտորինգի գործառույթ, որը կարող է իրականացվել Մոսկվայից կամ չգիտեմ արբանյակային կապի միջոցով, արբանյակային գործիքների միջոցով։ Էլ չեմ ասում ամենակարևորը, նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարությունը միայն 9-րդ կետ չունի, որևէ տեղ, որևէ բան գրած չի, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը, իրավազորությունը որևէ կերպ կարող է նսել, չկա այդպիսի բան, դա բացառված է, ովքեր ասում են, որ Հայաստանը նման պարտավորություն է ստացվել, ճիշտ չեն ասում ուղղակի։ Ես վերահսկողության այդ գործառույթի մասին եմ հարցնում, մեկնաբանում եք դուք մի ձև, Ադրբեջանը։ Ես չեմ մեկնաբանում մի ձև, ես ասում եմ Հայաստանի ինքնիշխանությունը, իրավազորությունը, տարածքային ամբողջականությունը որևէ կասկածի ենթակա չի եւ չի կարող լինել։ Սահմանազատման գործընթացից ինչ նորություն կա։ Գիտեք, մենք դրա հետ կապված շարունակության տրամաբանության հետ կապված նույնպես մեր առաջարկությունը գրավոր կերպով փոխանցել ենք Ադրբեջանին եւ սպասում ենք նրանց արձագանքին։ Եթե նոր սահմանադրություն ունենանք, անկախության հռչակագրում հղումը նախաբանին կպահպանվի կամ պետք է պահպանվի ըստ ձեզ թե ոչ։ Գիտեք, ես 2000, եթե թիվը խառնեմ, խնդրում եմ կներեք, դուք կստուգեք 2022 կամ 23 կամ նույնիսկ 24 թվականի անկախության հռչակագրի օրվա իմ ուղերձում ես ասել եմ, որ իմ կարծիքն այն է, որ ուսումնասիրելով անկախության հռչակագրի տեքստը, նորից ուսումնասիրելով եւ նորովի կարդալով ես ասել եմ, որ իմ կարծիքով այդ տեքստը նրա մասին է, որ Հայաստանի անկախ հանրապետություն, պետականություն չի կարող լինել, դա անհնար է։ Եթե ես սա ասում եմ, հետեւաբար ես չեմ կարող ասել, որ նոր սահմանադրության տեքստում պետք է լինի հղում անկախության հռչակագրին։ Ընդհակառակը, ես կարող եմ ասել, որ իմ կարծիքով նոր սահմանադրության տեքստում չպետք է լինի հղում անկախության հռչակագրին, բայց էլի ուզում եմ ասել, որոշողը Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է, իհարկե փաստարկներ կողմ եւ դեմ փաստարկներ բերողը քաղաքական ուժերն են, քաղաքական առաջնորդները։ Դիրքորոշումն է, որ այդ Այո, դա իմ քաղաքական դիրքորոշումն է։ Հիմնական խնդիրը, որ ես տեսնում եմ, հետեւյալն է, որ Հայաստանի Հանրապետության իրավակարգի եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների միջև
օրգանական կապի խզում ունենք մենք։ Եվ ես դա տեսնում եմ ամեն օր, եւ ես դա տեսնում եմ իմ ամենօրյա աշխատանքում, եւ ես դա տեսնում եմ մեր ընկալումներում։ Եվ ես շատ մտածել եմ այդ մասին, թե ինչն է դրա պատճառը։ Իսկ իմ կարծիքով պատճառն այն է, որ իրավակարգը, որը բխում է սահմանադրությունից, կտրված է ժողովրդից մի պարզ պատճառով։ Սահմանադրական բոլոր հանրաքվենները հանրային համոզվածության համաձայն ժողովրդի անհրաժեշտ թվով ձայներ չեն ստացել։ Այլ կերպ ասած, հանրաքվեների արդյունքները մանիպուլացվել են կամ կեղծվել են, ես ինքս էլ որպես լրագրող լուսաբանել եմ բոլոր այդ հանրաքվեները։ Ազգային ժողովի այսօրվա վերջին նիստում տեղի է ունեցել կառավարության այդ հարցու պատասխանը, որին ընդդիմությունը չի մասնակցել։ Նիստը տևել է կարճ, հերթագրվել է 7 падգամավոր, արտաքին քաղաքական եւ անվտանգային խնդիրների վերաբերյալ ընդամենը 1 հարց է հնչել, որին պատասխանել է արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Պարոն Միրզոյան, շուրջ 10 օր առաջ Ադրբեջանի նախագահը հայտարարեց, ուղիղ մեջբերեմ, որ մինչև 2024 թվականի հունվարը Հայաստանը հաստատակամորեն փորձում էր խաղաղության պայմանագրում ներառել այսպես կոչված Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ճակատագիրը։ Ի պատասխան մեր զանգվածային լրատվության միջոցներից մեկի հարցին դուք անդրադարձաք այս հարցին, որի բովանդակությունը իհարկե աղավաղվեց ու արդյունքում ձեզ մեղադրեցին հարցը օրակարգից հանելուն, խնդիրը Լեռնային Ղարաբաղի վրա բարթելու մեջ, կխնդրեի ձեր արձագանքը սրա հետ կապված։ Իսկապես սա այն ամենավառ օրինակներից է, ինչպես կարող է խոսքը կամ փաստը աղավաղվել եւ, չգիտեմ, տրամագծորեն հակառակ լույսի ներքո ներկայացնել։ Արտաքին գործերի նախարարությանը հարցրել որքանով է այդ Իլհամ Ալիևի ասածը ճիշտ, մենք ասել ենք, որ իսկապես մենք զբաղվել ենք, ինչպես եւ քանիցս հայտարարել ենք հրապարակավ այդ շրջանում, որ մենք փորձում ենք հասցեագրել մեր Հայաստան-Ադրբեջան բանակցությունների շրջանակում հասցեագրել Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների եւ անվտանգության հարցերը, այդ թվում եւ ուղիղ խոսակցության նրանց միջև խոսակցության միջազգային երաշխիքների, միջազգային մեխանիզմների ստեղծման ճանապարհով, այդ թվում եւ ջանքեր գործադրեցին, չգիտեմ, ասենք Սոֆիայում հանդիպման կազմակերպման ուղղությամբ մենք վստահ ենք, որ այդ մեխանիզմի ստեղծման պարագայում, այդ երկխոսության հաստատման պարագայում հնարավոր է լինել որոշակի հարցեր լուծել։ Սա է ըստերության եղել մեր պատասխանը եւ փաստա, որ բռնի տեղահանությունից հետո եւ հատկապես եւ նաեւ իրենց ինքնալուծարման վերաբերյալ այդ հանրահայտ փաստաթղթից հրճակումից հետո դա այդ օրակարգը այլևս չի կարող շարունակվել այն պարզ պատճառով, որ այդտեղ մարդ չի ապրում, հայություն չկա, որ իրավունքների մասին խոսենք։ Սա է եղել արտաքին գործերի նախարարության արձագանքը եւ զարմանալիորեն ստացվեց ինչ, իրենց հատուկ, իրենց տիրապետության տակ եղած աֆիլացված մեդիա ռեսուրսների միջոցով սկսեցին ասել, որ մենք ենք անել հարցը օրակարգից։ Ես կրկնում եմ, այս կառավարությունը վարչապետ Փաշինյանի գլխավորությամբ արել է ամեն ինչ, որպեսզի այդ մարդկանց իրավունքների եւ անվտանգության հարցը որևէ կերպ հասցեագրվի եւ հիմա մեղադրել մեզ այդ հարցը օրակարգից հանելու այն պայմաններում, երբ մենք այս մասին խոսում էինք, մեզ մեղադրում, երբ որ ասում էինք, որ նշաձողը իջեցնել է պետք եւ այդ դեպքում մենք կարող ենք խոսակցություն ունենալ, մեզ էլի մեղադրում էին դավաճանության մեջ, մեզ էլի մեղադրում էին, չգիտեմ, հողեր ծախելու մեջ եւ այլն։ Շատ լավ կներ, որ հիմա ստեղ լինեին ձեր ընդդիմադիր գործընկերները եւ այս խոսակցությունը իրանց հետ գնար, բայց ոնց հասկանում եմ կռվել եք երևի էլի նեղացել գնացել են։ Շատ բարի դրացիական մթնոլորտում գնացել են, չեն կռվել։ Չգիտեմ ինչ է, դե ասածս ինչ է, այսինքն իրենք որևէ կերպ հրաժարվում էին մասնակցել այդ խոսակցությանը, այդ թվում եւ այստեղ նստած մարդկանց դրդմամբ։ Հանրահայտ չի, որ Լեռնային Ղարաբաղը մերժեց օրինակ մասնակցել Սոֆիայի հանդիպմանը։ Հիմա մեզնից ի՞նչ են ուզում։ Բայց ու ձեռ են առնում, ես չեմ հասկանում։ Այս հարցերի պատասխանը լրջորեն պիտի տրվի վերջը, թե չէ։ Ինչքան կարելի է անընդհատ իրանց եղած նույն թերթերի միջոցով ասել Ղարաբաղը հանձնեցին։ Հիմա գիտեք ինչ են ասում, ասեն Ղարաբաղը բանը Հայաստանի կառավարությունը լուծարեց։ Լավ, այդքան կարճ է մարդկանց հիշողությունը, ում են հիմարի տեղ դնում։
Երեկվանից Հայաստանում է Սլովենիայի փոխվարչապետ արտաքին գործերի նախարար Տանյա Ֆայոնը։ Նա հանդիպել է Հայաստանի վարչապետի ազգային ժողովի նախագահի ու արտաքին գործերի նախարարի հետ։ Տանյա Ֆայոնի հայաստանյան այցի մանրամասները տեսանյութում։ Հայոց ցեղասպանության հուշահամալիր այցից է սկսվում Տանյա Ֆայոնի պաշտոնական հանդիպումների այսօրվա օրակարգը։ Նախ հարգանքի տուրք անմար կրակի մոտ։ Ապա նաև այցելություն ցեղասպանության թանգարան, իսկ տպավորություններն ու կարծիքն ամփոփում գրառում անելով այցելուների գրքում։ Ավելի ուշ դեռ Երեկվանից վարչապետի եւ ազգային ժողովի նախագահի հետ սկսված քննարկումները շարունակվում են արդեն արտաքին գործերի նախարարությունում Հայաստանի իր պաշտոնակից Արարատ Միրզոյանի հետ հանդիպմանը։ Իսկ փակ դռների հետևում անցկացրած քննարկումը ամփոփում լրագրողների հետ հանդիպմանը։ Մենք կարևորում ենք Սլովենիայի հետ մեր բարեկամական հարաբերությունները, դրանք հիմնված են առաջին հերթին համատեղ ընդհանուր արժեքների վրա եւ իհարկե նաեւ փոխադարձ շահերի վրա։ Հայաստանը եւ Սլովենիան պատմականորեն լավ հարաբերություններ ունեն եւ իսկապես ուզում եմ շատ մեծ շնորհակալություն հայտնել ձեր ջերմ հյուրընկալության համար։ Սա իմ առաջին պաշտոնական այցն է Հայաստան։ Ես վստահ եմ, որ այս այցը Հայաստան ել ավելի կամրապնդի մեր համագործակցությունը։ Որ ուղղություններն են ընդգրկում Հայաստանի եւ Սլովենիայի միջև հնարավոր համագործակցությունը։ Մենք այսօր խոսել ենք այնպիսի ոլորտների մասին, ինչպիսին են բարձր տեխնոլոգիաները, տեղեկատվական տեխնոլոգիաները, նորարարական գյուղատնտեսությունը, կրթությունը, զբոսաշրջությունը, կանաչ էներգիան, դեղագործությունը, բազմաթիվ այլ փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող ոլորտներ։ Իհարկե թիրախ է, կարևոր թիրախ է առևտրաշրջանառության ծավալների մեծացումը եւ այս առումով մենք խոսել ենք նաեւ այն համագործակցության մասին, որը կա, բայց պետք է ավելի ընդլայնվի։ Խոսքն այս դեպքում վերաբերում է ներդրումների աջակցման կենտրոնի եւ Սլովենիայի Սփիրիտ Սլովենիա գործակալության միջև համագործակցությունը խորացնելուն։ Թե մեր մասնավոր հատվածի ընկերությունը եւ Սփիփրիթը եւ թե Հայաստանի ձեր հիմնադրամները ուզում են համաձայնագրեր ստորագրել։ Միաժամանակ ոլորտներ կան, օրինակ դեղագործություն, գյուղատնտեսություն, սպորտային ենթակառուցվածքներում եւ էներգետիկայում տիեզերական համակարգչային ծրագրավորման դեռ ընդլայնվելու տեղ կա։ Ես ուզում եմ հրավիրել ջրային տեխնոլոգիաներով հետաքրքրված հայկական ընկերություններին մասնակցելու Սլովենիայում կայանալիք եվրոպական ջրային ոլորտին վերաբերող մրցանակաբաշխությանը։ Հայաստանն ու Սլովենիան այս ընթացքում համագործակցել են նաև հումանիտար ոլորտում։ Մեզ համար առաջնահերթություն է հումանիտար ծրագրերի իրագործումը։ Մենք կշարունակենք թե հոգեբանական աջակցություն ցույց տալ երեխաներին եւ մայրերին։ Սա շոշափելի արդյունքների կհանգեցնի, որ կարողանանք համագործակցել Հայաստանի հետ, օգնելու զոհերին, տուժածներին, իրականացնելով վերականգնողական ծրագրեր եւ կազմակերպելով արձակուրդներ։ Հետպատերազմյան համատեքստում Սլովենիայի եւ Հայաստանի պաշտոնյաների քննարկումը վերաբերել է նաև խաղաղության օրակարգին ու հարցերին։ Մենք մեծապես գնահատում ենք խաղաղության ձեր ջանքերը, խաղաղության օրակարգը։ Ուրախ եմ, որ այս տարածաշրջանում եմ այնպիսի իրավիճակում, որ Հայաստանը եւ Ադրբեջանը կարևոր քայլ են կատարել դեպի առաջ երկկողմ հարաբերությունները կարգավորելու ուղղությամբ։ Կարծում եմ, սա շատ յուրահատուկ հնարավորություն է երկու կողմերի համար ունենալու խաղաղության համաձայնագիր։ Ես գնահատում եմ այն մեծ աշխատանքը, որ Հայաստանը կատարում է այս խաղաղության նախաձեռնությունում։ Խաղաղությունը կարևոր է յուրաքանչյուր կողմի համար եւ հուսանք, որ այն կստորագրվի։ Մինչդեռ Ադրբեջանը շարունակում է նախապայմաններով խոսել, առաջ քաշելով սահմանադրության ու Մինսկի խմբի հարցը։ Նախորդ օրերին Անտալիայի դիվանագիտական ֆորումի շրջանակում նախարար Միրզոյանը հանդիպել է թե Ադրբեջանի, թե Թուրքիայի արտաքին գործերի նախարարների հետ։ Ասել, որ ունենք վերջնական հանգուցալուծում կամ պայմանավորվածություն կլինի չափազանցություն, բայց ես կարծում եմ, որ խոսակցությունը պետք է շարունակել։ Ինչպես եւ նախկինում մենք կարծում ենք, որ դե ֆակտո ավարտված հակամարտությունը դե յուրե ավարտելու դեպքում ինստիտուցիոնալ կերպով կոնֆլիկտի ավարտը ազդարարելու դեպքում ինչպիսին է կամ որի մարմնավորումը կարող է լինել խաղաղության համաձայնագրի ստորագրումը, այդ դեպքում մենք իհարկե կարիք չենք ունենա մի միջազգային ֆորմատի, որը կոչված է զբաղվել այդ հակամարտությամբ օրինակ, հետեւաբար Մինսկի խմբի գոյությունը իսկապես ոչ մի հավելյալ արժեք չի տա եւ հակառակը կարող է նույնիսկ հակառակ ազդեցություն ունենալ կարգավորված հակամարտության պարագայում։ Սահմանադրության հարցում էլ Հայաստանի դիրքորոշումը հետեւյալն է։ Պետք է հասկանանք, որքանով են անկեղծ Ադրբեջանի մտահոգությունները։ Եթե սա ուղղակի գործիք է, խոսույթ է, որը օգտագործվում է Ադրբեջանի կողմից բանակցություններ ձգձգելու եւ այդ ստորագրված խաղաղությունը չունենալու, սա մի իրավիճակ է։ Եթե անկեղծորեն մտահոգություն են տեսնում, սա այլ իրավիճակ է։ Եվ այստեղ մենք կարող ենք խոսել հարցի մասին։ Արարատ Միրզոյանը մեկ այլ նկատառում է նշում կապված սահմանադրության նախաբանի հետ։ Հարցս կարող ենք նաեւ անդրադառնալ
Նախաբանին ամեն դեպքում Սահմանադրությունը մի փաստաթուղթ է, որը ներքին ուղղվածություն ունի, ներքին նշանակություն ունի, բայց նաև կարող ենք հասկանալ, որ այսինքն դա նաև պետության դեմքն է եւ ինչ որ տարածաշրջանային կամ աշխարհաքաղաքական ուղերձներ կարող է պարունակել։ Այս ամենին հետևող Սլովենիան տարբեր մակարդակներում դրական է արտահայտվել կառավարության խաղաղության խաչմերուկ ծրագրի առնչությամբ։ Սլովենիան ի սկզբանե սատարում է խաղաղության օրակարգին եւ խաղաղության խաչմերուկին։ Մենք կարևորում ենք այս։ Սլովենիայի հետ համագործակցությունը Հայաստանը կարևորում է նաև Եվրամիության հետ համագործակցության համատեքստում։ Հայաստանի Եվրամիությանը միանալու հավակնությունները մեծապես գնահատում եմ։ Ինչպես ասացի, մենք ընդհանուր արժեքների վրա ենք հիմնվում եւ մենք կիսում ենք ամբողջ եվրոպական արժեքներ։ Անդամակցությունը ինքը բարդ գործընթաց է, բայց դա ինքնիշխան որոշում է եւ մենք քաջալերում ենք Հայաստանի առաջ մղելու ժողովրդավարացման, կոռուպցիայի դեմ պայքարի գործընթացը։ Եվրամիության հետ համագործակցության շրջանակում է, որ այս օրերին քննարկվում է խաղաղության հիմնադրամից Հայաստանին աջակցության երկրորդ մասը տրամադրելու հարցը։ Դեռ օրեր առաջ հայտնի դարձավ, որ Հունգարիան դեմ է արտահայտվում այս գործընթացում։ Ինչ դիրքորոշում ունի Սլովենիան։ Ես կարող եմ իմ երկրի անունից խոսել։ Սլովենիան աջակցել է վերջնական առաջարկին։ Մենք սատարել ենք Եվրոպական խաղաղության հիմնադրամից աջակցությունը, օգնելու Հայաստանի Հանրապետության զինված ուժերին։ Իհարկե պետք է միաձայն որոշում լինի, բայց ինչ վերաբերում է Սլովենիային, ապա շատ հստակ աջակցություն ենք ցուցաբերել։ Այս տարի գումարը մի փոքր ավել է, մի փոքր ասելով կրկնապատիկն է։ Ընդհանրապես ամփոփելով Հայաստան-Սլովենիա համագործակցությունը Արարատ Միրզոյանն ու Տանյա Ֆայոնը ընդգծում են անձնական լավ կապերն ու դրանց դերը։ Նաև դրանց շնորհիվ է ակտիվացել Բլեդի ռազմավարական ֆորումի եւ Երևանյան երկխոսության հարթակի միջև համագործակցությունը։ Եվ դա նկատի առնելով Սլովենիայի արտաքին գործերի նախարարը հրավիրում է Հայաստանի իր գործընկերոջը մասնակցելու այդ ֆորումին։ Քրիստինա Լագուրյան, Հորիզոն։ Ավելի ուշ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը ևս ընդունել է Սլովենիայի փոխվարչապետ արտաքին եւ եվրոպական գործերի նախարար Տանյա Ֆայոնին։ Զրուցակիցները քննարկել են երկկողմ համագործակցության զարգացման հեռանկարները։ Հանդիպան ընթացքում կողմերն անդրադարձել են նաեւ տարածաշրջանային իրավիճակին եւ առկա մարտահրավերներին։ Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը Բրյուսելում մասնակցել է Rasmussen Global խմբի կողմից կազմակերպված խաղաղության խաչմերուկ թեմայով քննարկմանը, որի ներկա են եղել Եվրամիության կառույցների եւ անդամ երկրների բարձրաստիճան պաշտոնյաներ, փորձագետներ։ Քննարկման առանցքում են եղել Հարավային Կովկասում խաղաղության հաստատման ուղղված քայլերը, ինչի շրջանակներում անվտանգության խորհրդի քարտուղարը ներկայացրել է Հայաստանի կառավարության կողմից գործադրվող շարունակական ջանքերը։ Անդրադարձ է կատարվել Հայաստանի կառավարության առաջ քաշած խաղաղության խաչմերուկ նախագծին եւ ընդգծվել նախագծի կարևորությունը որպես Եվրոպան Ասիային կապող կարևորագույն հանգույց։ Խաղաղության խաչմերուկ նախագծի տեխնիկական առավելությունների մասին զեկույցով հանդես է եկել տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Քրիստինե Ղալեչյանը։ Արմեն Գրիգորյանը հարց ու պատասխանի ձևաչափի շրջանակում պատասխանել է ներկաների հարցերին, մասնավորապես Հայաստանի տարածաշրջանային եւ միջազգային քաղաքականության վերաբերյալ։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը Բրյուսելում հանդիպել է Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենի հատուկ խորհրդական Էլիզաբետա Բելոնիի հետ։ Զրուցակիցները քննարկել են Հարավային Կովկասի անվտանգային իրավիճակը եւ կայուն ու հարատև խաղաղության հասնելու Հայաստանի կառավարության կողմից իրականացվող հստակ քայլերը։ Մտքեր են փոխանակվել Հայաստանի կառավարության կողմից առաջ քաշված խաղաղության խաչմերուկ նախագծի շուրջ։ Ավարտվեց Հորիզոնի այս թողարկումը, կարճատև դադար, որից հետո կվերադառնանք նոր տեղեկատվությամբ։
Մենք վերադարձանք, դուք դիտում եք Հորիզոնը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանի ուղեկցությամբ այցելել է Պարեկային ծառայության եւ օպերատիվ կառավարման նորակառույց կենտրոնի վարչական համալիր։ Նիկոլ Փաշինյանի ներկայացվել է Պարեկային ծառայության նոր էլեկտրոմոբիլների տեխնիկական հագեցվածությունն ու հնարավորությունները։ Վարչապետը ծանոթացել է վարչական վարույթի իրականացման բաժնում տեղակայված քաղաքացիների ընդունելության սենյակների, ինչպես նաեւ գումարտակների շենքային պայմաններին։ Վարչապետ Փաշինյանն այցելել է նաեւ Զինանոց, Հրաձգարան մարզասրահ։ գործիքն է, բան վարչապետ, մորջ, պետութական, հարցաշորդ, 8-ից 22 համարյա Սա ինչ է։ Ռոզդը։ Սա Դա վեղատուփ։ Կրակ մարիչն է։ ու հիմա պլանշետն է, հա։ Ուրիշ։ Շուտը ներսում ու արդեն Ու իր կապի միջոցն է։ Այդպես։ բոլորը նույնանման կահավորանքներն են։ Ավարտը շարայստու գատեսը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ներքին գործերի նախարարությունում մասնակցել է ոստիկանության 107-րդ տարեդարձին նվիրված կոլեգիայի հանդիսավոր նիստին։ Մինչ նիստը Նիկոլ Փաշինյանը եւ ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանը ծաղիկներ են խոնարհել ոստիկանության շենքի բակում տեղադրված հուշատախտակին եւ հարգանքի տուրք մատուցել հանուն հայրենիքի կյանքը նվիրաբերած ոստիկանների հիշատակին։ Կոլեգիայի նիստում վարչապետը հանդես է եկել ելույթով, շնորհավորել ոստիկանության բոլոր ծառայողներին տարեդարձի առթիվ, շնորհակալություն հայտնել նրանց ծառայության համար։ Այսօր, երբ մենք Պարեկային ծառայության ըստ էության վերջին ինստիտուտի բացմանն էինք մասնակցում, ես հետահայաց նայում էի եւ հիշում էի մեր նախնական քննարկումները, երբ խոսք էր գնում այն մասին, որ Հայաստանում ահա այսպիսի ծառայություն պետք է ունենանք, ես հիշում եմ, որ շատերը, գուցե շատերս թերահավատորեն էինք վերաբերում, որովհետև մենք հասկանում ենք, որ այդ բարեփոխումը իրականացնելու համար մի քանի 100 միլիոն դոլար է պետք լինելու եւ բնականաբար հարց էր ծագում, ով է տալու այդ մի քանի 100 միլիոն դոլարը եւ պարզվեց, որ այդ մի քանի 100 միլիոն դոլարը տալու է Հայաստանի Հանրապետության պետությունն է տալու, պետական բյուջեն է տալու եւ այսօր ես առավոտյան, երբ որ մենք դիտում էինք, ես տեսա, որ մեր մտածածը նոր ավտոմեքենաներ, նոր տեխնիկա, նոր հագուստ, նոր ֆիզիկական ենթակառուցված ըստ էության իրականություն եւ իրողություն է եւ թվում է պիտի գա մի զգացողություն, որ ահա տեղի ունեցավ եւ ավարտվեց։ Բայց հենց այդ պահին է գալիս զգացողությունը, ես ուզում եմ այսօր կիսվեմ անկեղծ ձեզ հետ, որ այդ պահին է գալիս զգացողությունը, որ մեքենայի, շենքի, շինության, այլ տեխնիկայի, սարքավորումների փոփոխությունը նպատակ չէ, այլ ընդամենը միջոց։ Այդ ամենը պիտի ծառայի նրան, որ մարդը փոխվի, որովհետև այդ ամեն ինչը նոր մեքենան իմաստ չունենա, եթե այդ նոր մեքենայի մեջ կամ նոր մեքենայով ծառայություն իրականացնող մարդը չփոխվի։ Ինստիտուցիոնալ առումով ոստիկանությունը երկրի ներքին անվտանգության պաշտպանության առաջնային տեսանելի ինստիտուտն է։ Ո՞նց կարանք մենք թույլ տանք, որ ոստիկանը դուրս գա ծառայության մաշված խարխուլ ավտոմեքենայով, մաշված համազգեստով։ Մենք չենք կարող դա թույլ տալ, որովհետև դա մեր վերաբերմունքը կլինի մեր պետության
եւ այո մեր պետության ծառայող է, մեր պետության ուսադիրի, մեր պետության խորհրդանիշի նկատմամբ։ Բայց շատ կարևոր է, որ այդ նույն վերաբերմունքը լինի նաեւ ոստիկանության կողմից եւ նաեւ մենք պետք է ամենօրյա մեր ծառայության մեջ մեր առաջ խնդիր ունենանք, որ նույն վերաբերմունքը լինի նաեւ քաղաքացու կողմից։ Եվ սա փող լրացնող գործողություն է։ Այո, քաղաքացին պետք է ունենա հարգանք պետության եւ ծառայության նկատմամբ, ծառայությունը պետք է ամեն օր վաստակի եւ պաշտպանի այդ հարգանքը։ Այս ամեն ինչը պետք է նշանակի բովանդակության փոփոխություն եւ վերաբերմունքի փոփոխություն պետությանը, ծառայությանը, հանրությանը եւ նաեւ հանրության վերաբերմունքի փոփոխություն։ Մենք պետք է արկա հարգանքը ամեն օրվա մեր աշխատանքով, որ այն հարգանքը, որ ունի ոստիկանությունը, ամեն օրվա մեր աշխատանքով պետք է ավելացնենք։ Ոստիկանության օրվա արդիվ օրինականության եւ հասարակական կարգի պահպանության գործում ներդրած ավանդի, ինչպես նաեւ ծառայողական պարտականությունները կատարելիս ցուցաբերած նվիրումի եւ մասնագիտական բարձր պատրաստվածության համար Հայաստանի ներքին գործերի նախարարության մի խումբ ծառայողներ պարգևատրվել են վարչապետի հուշամեդալով եւ շնորհակալագրով։ Գյումրիի նորընտիր իրավականին այսօր քաղաքապետ է ընտրել։ Հիշեցնենք, մարտի 30-ի ընտրությունների արդյունքներով անցողի քշեմը հաղթահարել են 5 քաղաքական ուժեր։ Ամենաշատ 14 մանդատ ստացած քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը քաղաքապետի ընտրության նիստին չի մասնակցել։ Ընդդիմադիր 4 ուժերի ավականու անդամներից անդրանիկ նիստին ներկա են եղել 18-ը։ Քաղաքապետարանի շենքի մուտքն ու նիստերի դահլիճը լեփ-լեցուն էին։ Բոլորը սպասում էին կարևոր իրադարձությանը։ Նորընտիր ավականու նիստը օրենքով սահմանված կարգով արեց ամենատարեց ավականու անդամը, Հայաստանի կոմունիստական կուսակցության թեկնածու Վարդան Ղուկասյանը։ Նրա առաջարկով էլ նիստը սկսվեց տերունական աղոթքով։ Հայր մեր, որ հերկինքս ես Սուրբ Եղիցի անուն քո, եկես սեարկայություն քո, Եղիցին կամ քո որպես երկինս եւ երկրի։ 9-րդ գումարման առաջին նիստը բոյկոտել էր ամենաշատ 14 մանդատ ստացած քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը։ Իշխող քաղաքական ուժի ավականու անդամ Սարիկ Մինասյանն ավելի վաղ Facebook-յան իր էջում գրառումով հայտնել էր, որ քաղաքացիական պայմանագիրը նորընտիր ավականու առաջին նիստին չի մասնակցելու, նշելով, որ կառավարումը դատապարտված է ձախողման, ճգնաժամն անխուսափելի է եւ պետք է գնալ արտահերթ ընտրությունների։ Առաջին նիստում քվորումն ապահովված էր, ներկա էին ընդդիմադիր 4 ուժերի ավականու 18 անդամները, բացակա էր մեկը մեր քաղաքադաշինքից։ Գյումրիի օրհներկը հնչելուց հետո օրակարգով առաջինը ժամանակավոր հաշվիչ հանձնաժողով ձևավորեցին, քվեարկությունն ու ձայների հաշվարկը կազմակերպելու համար։ Ընդդիմադիր ուժերի ավականու անդամները քաղաքապետի թեկնածու չառաջադրեցին եւ վերահաստատեցին իրենց աջակցությունը կոմունիստական կուսակցության քաղաքապետի թեկնածուի Վարդան Ղուկասյանի ընտրության քվեարկությանը։ Մենք տեր ենք կանգնում մեր այդ խոստմանը եւ հավատարիմ ենք մնում մեր սկզբունքներին եւ այսօր չառաջադրելով քաղաքապետի թեկնածու քվեարկելու ենք ընդդիմադիր դաշտում առավելագույն ձայներ ստացած քաղաքական ուժի օգտին։ Մենք նույնպես քաղաքապետի թեկնածու չենք առաջադրելու եւ առաջնորդվելու ենք մարտի 31-ին առավոտյան իմ արված հրապարակման մեջ տեղ գտած հայտարարություններով, այսինքն մեր քվեներով ապահովելու ենք ընդդիմադիր քաղաքապետի թեկնածուի ընտրությունը, որովհետև վստահորեն պնդում ենք, որ դա է պահանջում այսօր պետության առավելագույն շահը։ Մեր քաղաքադաշինքը հավատարիմ է մնում իր տարած հայտարարությանը, մենք թեկնածու չենք առաջադրում եւ պարտադիր քվեարկելու ենք ընդդիմության միասնական թեկնածուին։ Ընդդիմության միասնական թեկնածու Վարդան Ղուկասյանը առաջադրվելուց հետո ելույթում հայտարարեց, որ ընտրվելու դեպքում համերաշխ աշխատելու է ավականու բոլոր խմբակցությունների հետ։ Եվ մի բան գիտեմ, որ որտեղ գրելու ենք ամենակարևորը համերաշխությամբ, խաղաղությամբ, կառուցողական հիմք ընդունելով հավատքը եւ հայրենիքը։ Հետո կես ժամանոց ընդմիջում հայտարարվեց քվեաթերթիկի ձևանմուշները հաստատելու եւ քվեարկություն անցկացնելու համար։
Քվեարկությունը բաց էր ու տեսանելի բոլորին։ Եվս 10 րոպեանոց ընդմիջումից հետո հանձնաժողովը վերադարձավ քվեարկության արդյունքներին ամփոփած։ Ամփոփելուց հետո պարզվեց, որ 18 մասնակիցներից 18-ը կողմ է քվեարկել Վարդան Ղուկասյանի տեխնոլոգիանը 0 դեմ։ 13 տարի անց եւ 5-րդ անգամ Վարդան Ղուկասյանը ընտրվեց Գյումրիի քաղաքապետ, վերադառնալով այն քաղաքապետարանի շենք, որը կառուցվել է իր ղեկավարման տարիներին։ Լսելու ենք բոլորին, ոչ միայն տեխնազուներին։ Եթե քաղաքում որևիցե մեկը խմբակցություններ կլինեն, ես չգիտեմ, հասարակական կազմակերպություններ կլինեն, որոնք իշա քաղաքի կներկայացնեն ծրագրեր, մենք անպայման պետք է քննարկենք։ Դա չի նշանակում, որ իմ ծրագիրը դոգմա է։ Կտեսնեք, որ համերաշխությամբ, ճշմարտությամբ, զգաստությամբ կանցկացնենք այս ամեն ինչը։ Ու բյուջեն ավելացնելու ենք, խոսք եմ տալիս, կտեսնենք։ Նորընտիր քաղաքապետը երթմնակալության արարողությունից հետո, որը տեղի է ունենալու ապրիլի 19-ին, անցնելու է իր լիազորությունների կատարմանը։ Առաջինը կարգավորելու է քաղաքապետարանի կադրային հարցերը։ Կրճատումներից առայժմ չի խոսում, բայց նշում է, որ ինքն է ընտրելու այն թիմը, ում հետ պատրաստվում է աշխատել։ Ուրեմն առաջի քայլը լինելու է կադրային քայլը, թե ում հետ ենք աշխատելու, եւ բացի դրանից երկրորդ քայլը նորից համատեղ, այդպես ասեմ, պետք է անպայման տեխնազուներին հրավիրեմ ինձ քննարկելու բոլորիս ծրագրերը։ Եվ վերջում ընդհանուր հայտարարի գալուց հետո, ուրեմն անցնելու ենք մեր ծրագրերի իրականացմանը։ Օրինակ կոնկրետ աշխատավարձերի բարձրացման հարցն եմ բարձրացնելու եւ դրա լուծումները, թե ոնց ենք գտնելու, բյուջեն ոնց ենք ավելացնելու, որ կարողանանք մարդկանց աշխատավարձը բարձրացնենք։ Ուրեմն ես գիտեմ, դա ինչ սկզբունքով պիտի անենք, ոնց պիտի անենք եւ որտեղից պետք է բյուջեն ավելացնենք։ Վարդան Ղուկասյանն ավելի վաղ էր հայտարարել, որ քաղաքապետի առաջին տեղակալ է նշանակելու իր փեսային կուսակցության ցուցակի երկրորդ համարին Ավետիս Առաքելյանին, իսկ ով է լինելու քաղաքապետի մյուս տեղակալը առայժմ քննարկումների փուլում է։ Գյումրիի նորընտիր ավականու հաջորդ նիստը նշանակված է մայիսի 2-ին։ Մարինե Տերբինյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը հայտնում է, որ ապրիլի 18-ին գազամատակարարման պլանային դադարեցում է նախատեսվում նոր Խարբերդ բնակավայրում։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը տեղեկացնում է, որ պլանային աշխատանքներ իրականացնելու նպատակով ապրիլի 18-ին ժամը 10-ից մինչև ժամը 18-ը կդադարեցվի Արարատի մարզի նոր Խարբերդ բնակավայրի մի հատվածի գազասպառողների եւ տարբեր նշանակության հանրային կազմակերպությունների գազամատակարարումը։ Ընկերությունը հայցում է գազասպառողների ներողամտությունը եւ խնդրում պահպանել անվտանգության պահանջները։ Գազամատակարարման դադարեցումների մասին տեղեկատվություն ստանալու համար բաժանորդագրվեք Գազպրոմ Արմենիա ընկերության Telegram-ի ալիքին։ Այսքանը կհանդիպենք ժամը 22-ին Հորիզոնի գլխավոր թողարկմանը առայժմ։